Սևան քաղաքում նախատեսվում է ներդնել կոշտ կենցաղային թափոնների տեսակավորման համակարգ։ Հայաստանի ամերիկյան համալսարանի Յակոբյան բնապահպանական կենտրոնի նախաձեռնությամբ Սևանի բիզնես կենտրոնում փետրվարի 22-ին անցկացվեց Սևանում թափոնների տեսակավորում ծրագրի հանրային հանդիպում քննարկումը։ Հանդիպան ընթացքում ներկայացվեց ծրագրի շրջանակներում Սևան քաղաքում նախատեսվող կոշտ կենցաղային թափոնների տեսակավորման համակարգի ներդրման ուղղված միջոցառումները։ Մենք ավելի շատ դիտարկում ենք ավելի կոմպլեմենտար որպես ծրագիր, քանի որ Կոտա Գեղարքունի կոշտ թափոնների ծրագիրը ինքը տեսակավորում որպես այդպեսին չի նախատեսում, մենք մեր ծրագրով փաստորեն մենք սկսում ենք մի գործընթաց, որը հուսանք ամբողջ երկու մարզով կտարածվի վերջո, այսինքն սկզբնապիրում տեսակավորումը ինքը կդառնա ընդունված արդեն պրակտիկա։ Մինչև թափոնամաններ տեղադրելը մարդիկ արդեն իմանալու են, որ օրինակ մի քանի տեսակի, օրինակ երկու գույնի կամ երեք տեսակի ըստ գույների, օրինակ մարդիկ կիմանան, որ այս թափոնամանը նախատեսված է լինելու SSSSS օրինակ պլաստիկ թափոնների համար, այն թափոնամանը նախատեսված է լինելու ապակե թափոնների համար, այդ իրազեկումը տեղի կունենա բնականաբար մինչև թափոնամաններ տեղադրել և շատ տարբեր միջոցներով։ Դա կլինի գուցե տպագիր նյութ, դա գուցե կլինի Facebook-ում հայտարություն, բնականաբար մենք աշխատելու ենք թե ՀԿ-ների հետ, թե համայնքապետարանն է մեզ օգնելու այդ իրազեկումը իրականացնելու համար։ Հայաստանում թափոնների կառավարման քաղաքականություն Քարամյա ծրագրի մաս կազմող Սևանում թափոնների տեսակավորում ծրագիրը միտված է աջակցել Սևանի համայնքապետարանին տեսակավորման համակարգի ենթակառուցվածքի ներդրման, ինչպես նաև դրա լիարժեք շահագործման աշխատանքներում։ Ինչ վերաբերում է այս ծրագրին 2022 թվականին, երբ մենք ստացանք դրությունը, ես իհարկե շատ ուրախացա, որ մենք պիլոտային համայնք ենք հանդիսանում քաղաք կներեք, այս դեպքում Սևանն է։ Ես մտածում եմ, որ սա անպայման ունենալու է շարունակություն, որովհետև այնպիսի գործընկերների հետ ենք աշխատելու, որոնք իրենք նախանձախնդիր են և ամենակարևորը այս ոլորտի մասնակիցներ։ Ինչքան էլ ծրագիրը լինի շատ լավ, ինչքան էլ Սևանցին ուզենա ինչ-որ բան փոխել, հաճախ նաև մասնագիտական կարողությունները չեն ներում, որպեսզի առաջ գնասին։ Իսկ սա երևի այն ծրագիրն է, որ նախ և առաջ մեզ տալու է հմտություն, կարողություն, իմացություն և իհարկե իրազեկում։ Եվ ես համոզված եմ, որ եթե նման ձևով մենք շարունակենք, կարող ենք քայլ առ քայլ նախ և առաջ մեր գիտակցության մեջ շատ կարևոր մի փոփոխություն անել։ Այո, թափոնների կառավարումը այսօր ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում համարվում է կարևորագույն ոլորտներից մեկը, և ամենակարևորը սա երևի թե բիզնեսի ամենակարևոր ճյուղերից մեկը։ Ես այսօր ողջունում եմ մեր բոլոր մասնակիցներին, կարծում եմ մենք ունենանք նաև բավականին կառուցողական երկխոսություն, որովհետև այնինչը գալիս է ներքևից, դա շատ արժեքավոր է, այնինչը ծնվում է վերևում, դա գուցե գիտականորեն ապացուցված է, շատ լավ է, բայց պիտի բնակիչը ասի, ինչ է իրեն պետք, որպեսզի ինքը դա իրեն այս ծրագիրը համարի իրեն։ Հանդիպման նպատակներ մասնակիցների հետ քննարկել Սևանում թափոնների կառավարման հարցերը, լսել հասարակության տարբեր խմբերի, բիզնեսների և համայնքապետարանի կարծիքներն ու մտահոգությունները։ Միաժամանակ հավաքագրվեցին բնակիչների, մասնավոր հատվածի և տեղական ինքնակառավարման մարմինների կողմից ոլորտին առնչվող բարձրաձայնած կարծիքներն ու մտահոգությունները։ Մեր առօրյա կյանքում անում ենք թե չենք անում, մենք պետք է պատկերացում ունենանք, թե մեր գործողությունները ուր են տանելու, այսինքն արդյոք առկա են այն բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքները, միջոցները, որոնց արդյունքում, եթե մենք տեսակավորում ենք թափոնը և տեսակավորում ենք տարբեր նպատակներով, հա, շրջակայմիջավայրի պաշտպանության, առողջական, նաև հանրային առողջության մեծ վտանգ են ներկայացնում կուտակված թափոնները, նաև վնասակար թափոնները, պետք է համոզված լինենք, որ այդ գործընթացը մինչև իր նպատակին հասնում է, այսինքն կազմակերպված է պատշաճկերպով։ Մյուսը իհարկե գիտակցությունն է, իրազեկվածությունն է, կարող է թվալ, որ սեն շատ մի պարզ բան է, հա, պետք է տեսակավորենք, սկսում ենք մոտավոր պատկերացնել, հա, թուղթ, պլաստիկ, մեկը, չգիտեմ, տարբեր տեղեր դնենք եւ այլն, բայց տեսակավորման շուրջ գիտելիքները այսքանով չեն սահմանափակվում, ինչպես օրինակ մեզ համար թվացյալ տարան, որը թղթից է, կարող է
վերամշակման ենթակայություններ, որտեղ մեջ օրինակ ներսումալ շերտեր կան եւ այլն եւ այլն, այսինքն գրագիտությունը եւ գիտակցված վարքագիծը այստեղ նաեւ շատ կարեւոր է։ Երրորդ կարեւոր բաղադրիչը, որը կարծում եմ էական նշանակություն ունի տվյալ վարքագծի խթանման տեսանկյունից, հասկանալ թե ենթակառուցվածքները, թե հարմարությունները եւ ծառայությունները, որոնք ստեղծվում են այս ոլորտում, թափոնների կառավարման ոլորտում, որքանով են իրապես հարմարավետ հասարակության, մեր համայնքի բոլոր անձանց համար, տարբեր խմբերի անձանց համար, օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց համար, արդյոք արկղերը, հա, աղբարկղերը բավարար հարմար եւ մատչելի են երեխաների համար, ինչ տարբերություններ կան մեր վարքագծերում, վարքային թափոնների կառավարման տեսանկյունից մեր վարքային դրսևորումներում, օրինակ կանանց եւ տղամարդկանց միջեւ։ Գործողությունները երբ շատ ընդհանուր են լինում եւ չեն տարանջատում հասարակության տարբեր խմբերի կարիքները, իրենք ի վերջո լինում են ոչ բավարար թիրախային, հա, նույն իրազեկման օրինակ միջոցառումներն ու գործընթացները պետք է եւս հաշվի առնեն։ Շվեդիայի կողմից ֆինանսավորվող քառամյա ծրագիրը նպատակ ունի բարելավել Հայաստանի թափոնների կառավարման ոլորտը, բարձրացնելով թափոնների էկոլոգիապես համահունչ կառավարման կարողությունները։ Շվեդիայի կողմից ֆինանսավորվող Հայաստանում թափոնների կառավարման քաղաքականություն քառամյա ծրագրի շահագիր կողմերն են՝ Սևանի համայնքապետարանը, շրջակա միջավայրը եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունները։ Ծրագիրն իրականացնում է Հայաստանի ամերիկյան համալսարանի Յակոբյան բնապահպանական կենտրոնը, Հայաստանի հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության եւ Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարության հետ համատեղ։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանիսյան, Սևանի ՍՏՎ-ի մեկ հեռուստաընկերություն, Գեղամաուր։